Արդեն բազմաթիվ որա ծնողների հոց բազմությանը պաշտպանության նախարարության մոտ ոչ մեկ ոչ մի հստակ ու կոմպիտենտ պատասխան չի տալիս։ Մեզ ընտեղից այսօր առանց էլի որևէ պատասխան տալու ասացին, որ իրանք ոչ մի պատասխան չունեն, գնացեք առաբարության շենք, եկել են, գրանցվել են, արդեն մոտավորապես երկու ժամ ոչ մեկ չի մոտենում, ոչ մեկ պետք չի համարում մեզ ինչ-որ մարդ ու տեղ դնի, հիմա էլ սպասում են պաշտպանության նախարարությունից։ Հարգաժան պարոնայք, ժողովուրդ, կասեք, մենք իրոք, չգիտեմ, խեղկատակ ենք, պաշտպանության նախարարությունից կառավարության շենք, կառավարության շենքից պաշտպանության նախարարությունից մարդ է գալիս։ Մենք պահանջում ենք մեր գերագույն հրամանատարի հետ, պարոն վարչապետ, պարոն Նիկոլ Փաշինյան, եկել են ձեր հետ հանդիպման, ունենք հստակ պատասխաններ, որ մենք արձանագրում են պաշտպանության նախարարությունից, ասել են դուք եք մեզ պատասխանելու, ակնկալում են ձեր հետ հանդիպում, որքան կարելի է։ Հերեսեք, նորացեցին օգտական են Հայրի Սարգսյանն ա հանդիպելու նոր ձերոնց մեկը։ Մանե Գևորքյանը ասել ա պտի ինչ-որ մեկը գա Նաիրի, ազգանունը չգիտեմ, բայց հիմա էլ ասում են, որ նախարարությունից են մարդ սպասում, սպասում են, թե երբ ա նախարարությունից մարդ գալու, մեկ էտեղից են գալիս, կասեք, ասենք սա ինչ ա, ոչ մեկ պատասխան չունի, արդյոք այսօր ոչ մեկ պատասխան չունի զինվորի ծնողին, ծնողներին, էս ինչ ա կատարվում։ Ասեք էլի ժողովուրդ, մի հատ ասեք էլի, ասա Մարտունի ջան, զինվոր, որ պատերազմի օրերին կռվել է, ձեզ ա պաշտպանել ժողովուրդ, ասում էիք զինվորի մայր, հպարտ պիտի լինեք, որ զինվորի մայր եք, հպարտ եք, հիմա պատասխան ենք ուզում, թող ինչ-որ մեկը գա, մեզ պատասխան տա, մենք պաշտպանության նախարարությունում էինք, գլխավոր հրամանատարը, թող պատասխանի մեզ, ասի, ինչ է լինելու մեր երեխաների հետագա ճակատագիրը, իր զինվորների, հայկական բանակի։ Ինչ պատասխան պետք է տա։ Իշխան մի սպասեք։ Անորոշ կսպասեն մինչև Նիկոլ Փաշինյանը դա մեզ պատասխանի, քանի որ նա հանդիսանում է որպես գլխավոր չէ հրամանատարը։ Մեր իշխանությունը դարել է արդեն անադեկվատ իշխանություն, բոլոր ծնողներին չլչլում են ՊՆ-ը, չլչլում են ազգային ժողով, վազացնում են դե, վազացնում են ստե, ինչքան կարելի է։ Բայց մի հատ նյուժելի կառավարությունում խելքը գլխին նյուժելի մի հատ նախարար, մի հատ վարչապետը խելքը գլուխը չի հավաքում, գասի ժողովուրդ ջան, ծնողներ ջան, երկու տարի ձեր տղեն ծառայել է, ես ձեր պատասխանատուն եմ, ես ձեր գրավն եմ, ես ինչ եմ, կամ մի պատասխան տա ախր, մեր երեխեքը մնացել են անտեր ու դուս, իմ տղեն զանգել է, ասում է պապ, ինչ եմ որոշում, իրանք օգնություն են խնդրում, ժողովուրդ ջան, իրանք օգնություն, մեր զինվորները հիմա օգնություն են խնդրում, պոստերում օգնություն են խնդրում, անպաշտպան կանգնել են ինչ-որ մի սարի գլխին, դու պատկերացնում ես, պատկերացնում ես կռվի դաշտից ինքը սաղ ամնաց է, բայց գալու է ինչ-որ մի պատ գերի ամնալու, ես ինչ վիճակ այմա, ես ինչ ա կատարում։ Առավոտյան, որ գնացել էիք պաշտպանության նախարարություն, մոտավորապես ընդեղից ակնկալում եք, չէ՞ պատասխան։ Մեկը մյուսի վրա կծեց, մեկը մյուսի վրա, այն մյուսը եկավ ասեց, լսեց մեզի, մեր հարցերին պատասխանեց, ես կում, բայց կներեք, ես այդ հարցին չեմ կարա պատասխանել, բա որ չես կարա պատասխանես, դու ինչի համար ես եկել կանգնել մեր առաջ, ինչի համար, էնի գնաց մյուսը եկավ, էնի գնաց մյուսը եկավ, վերջում էլ ասին կներեք, մենք չենք կարա պատասխանել, բա էսի ղեկավարություն, էսի պետություն, էսի ինչ է։ Ձեր հարցին ես կարա մեզպես պատասխանել, 10 օր առաջ, ամսի 14-ին, ներեցին 15-ին նոյեմբերի, ես հատուկ նամակ եմ ուղարկել և վարչապետին, և նախկին պաշտպանության նախարարին, որը գրանցվում է Մալբրի ծրագրով, և վարյան չունեն դա պահելու, ըստ կարգի 5 օրում պետք է պատասխանեն, անցելա տեսը քանի օր դեռ պատասխան չկա, պահանջը, որպեսզի 18-20 տարեկան ժանկետային ծառայողներին տեղափոխեն Հայաստանի զորամասերում տեղակայեն, որպեսզի այդ երեխեքը այստեղ անցկացնեն իրենց հետագա ժանկետը ծառայության, պատասխան չկա, ընկերը շատ լավ ասեց, քանի օրա ծեցում են պաշտպանության նախարարության տրները, ոչ մի պատասխան, հիմա պաշտպանության նախարարություն գոյություն չունի, որ գոնե սոտքի մասին տեսեք ինչ սխալ տվյալներ են մեզ տալիս, ամբողջ պատերազմը 45 օր մեզ ասում էին իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի հսկողության տակ, Ալիևին և Էրդողանին սյուրպրիզներ են սպասում,
նոր պատերազմ, նոր տարածքներ, բայց մենք չենք հասկանում, որ տարածքները զիջող այս դեպքում մենք ենք։ Հիմա ուզում եք նրանց վստահել, պաշտպանության նախարարություն գոյություն չունի։ Հիմա մենք գտնվում ենք դեռ ռազմական դրության մեջ, ես նոր հայտարարեցի ներկայացին ով որ եկել է։ Այս դրության պայմաններում Գերագույն գլխավոր հրամանատար հանդիսանում է վարչապետը։ Եվ մենք ուզում ենք նրա հետ խոսանք, որտեղ պաշտպանության նախարարությունը ինչպես տեսանք, մեկը հարկ չկարեցավ լուծել, ազատվեց, մյուսը նորա եկել, չեմ հավատում, որ նա տիրապետում է իրադարձությանը։ Եվ չեմ ուզում հավատալ, որտեղ պաշտպանության նախարարության խոսնակները քանի օր խաբեցին մեզ ու ոչ չեղը։ Ասում ենք մի պահանջ ունենք։ Մի պահանջ, մեր երեխեքին վերադարձրեք Հայաստանի զորամասերում, շարունակեն իրենց ծառայությունը, ուրիշ ոչինչ։ Իրականությունը ես գնացել եմ երկու անգամ տեսել եմ։ Պատերազմի ժամանակ մի շաբաթ ընդեղ եմ եղել։ Ինչ եմ արել, դա կարևոր չի։ Բայց երբ որ գնացել եմ պատերազմից հետո, տեսել եմ երեխեքի վիճակը, անտառներում են քնում, այսինքն 45 օր կռվել են, տանիք չեն ունեցել, հիմա էլ անտառներում են քնում, թազ բուշլատով, տեսել եմ պարկած, գետնի մեջ, փոսերի մեջ, ուտում են այդտեղ, նրանք ովքեր դիրքերում են, իսկ դիրքերում հիմա կան մեր երեխեքը, հենց իմ թոռները դիրքերում են։ Մեռելների կողքին զոհված զինվորների, նրանց, այո, դիակների մոտ, և ուտում են, և պարկում են քնելու։ Այս վիճակի հետ մենք համաձայնվենք։ Մենք երեխա ենք տվել, որ հիմա Աստված պահեց, Աստված պահեց այս երեխեքին, խոնարհվում են բոլոր զոհվածների հիշատակի առաջ, բայց Աստված մերոնց պահել է, հիմա թողենք, որպեսզի այս կառավարության, անուշադրության, անպատասխանատվության, քաոսի պայմաններում այդ երեխեքին ոչնչացնեն, ոչնչացնեն ոնց, երիկամների հիվանդություն, փայծաղ, լարդ, ես բժիշկ չեմ, ամեն ինչ հնարավոր է, արդեն քտներից գալիս է, հազում են, հիվանդանան, ու ամենավերջում անվտանգությունը, ինվալիդներ բերեն, մյուս կողմից, երեք ես չգիտեմ ճիշտ է թե չէ, քովքի մոտ, չգիտեմ, բանը, եղնիկները պետք է հանձնեն թե չէ, այնտեղ եղել է հրաձգություն, 5 վիրավոր կա, մատաղիսը գտնվում է մի 15-20 կիլոմետրի վրա այդ դիրքերը, շղթայակն կգնա, եթե հրադադարա, որ սկսվեց, ստեղի նստած պաշտոնյաներ դեն պատասխանելու, ոչ։ Եվ ես ընդհանրապես ասում եմ, եթե կառավարություն դու ի վիճակի չես կազմակերպես երեխեքի տարհանումը, մենք ծնողներով վարձենք մեքենաներ, մեր մեքենաներով գնանք մտնենք, այդ երեխեքին բերենք ոչ թե տանենք տուն, բերենք հանձնենք կամ պաշտպանության նախարարությանը չեն վստահում, վայեկամատներ, թող նրանք նոր ժերիբով կանեն, ինչ կանեն, նոր որտեղ կանեն, իսկ եթե բերեն իրենց պոլկերով տեղավորեն, հազար անգամ լավ, բայց չեն անում։ Իսկ երեք օր հետո, ես չգիտեմ ճիշտ է թե ճիշտ չի, բայց մենք ցանցից տեսնում ենք, որ Լաչինը կարող է հանձնվի ադրբեջանցիների բանի տակ, հսկողության տակ։ Ինչ է ստացվում։ Ստացվեց, որ մնացածները մնացին գերի, ոչ թե ռազմագերի կարգավիճակով, այլ շրջապատված։ Հետո ո՞նց է կանելու։ Կամ հասարակ բան, ռազմագերիներին չէր կարելի փոխանցել քելբաջարի հետ, քելբաջարը չհանձնեին, թող ռազմագերիներին վերադարձնեին նոր մի քիչ, ես ինքս ռազմական մասնակից չեմ, իմ կարճ խելքով այդքանը հասկանում եմ, այստեղ նստածները կամ պաշտպանության նախարարության նստածները այդքան չեն հասկանում, այդքան մարդ սենց տանջվում է, ծնողները տեսնում են երեխեքի ինչ են անում, և ես գտնում եմ, որ մեր պահանջը արդար է, կրկնում եմ նորից ու դրանով վերջացնում, պահանջում ենք, ոչ թե խնդրում ենք, պահանջում ենք մեր 18-20 տարեկան ժամկետային ծառայողներին վերադարձնել Հայաստանի զորամասերում ծառայությունը շարունակելու։ Փոխարինել եք ուզում, խոսանում եք, իմ թորանը առաջարկել են 420,000-ով աֆիցեր, ասում եմ չհամաձայնվես, պետք չի քեզ։ Տարեք պայմանագրային ծառայողները, թող փոխարինան, նրանց փոխարեն, կանգնեն, վարձով աշխատեն։ Դա ընդունելի է, ոչ մեկը բան չի ասի։ Նոր սահմանները, նոր սահմանները լա, չէ՞ պետք պահել ու պետք է պահեն այս զինվորները, ինչ կպատասխանեն։ Որ նոր սահմանների մասին ախոսք է։ Նախկին տարիտորիաները շատ զինվորեր պետք։ Իսկ ավելի փոքրացել է, Ղարաբաղից բան չի մնացել։ Իսկ Հայաստանի սահմանը ընդհակառակը շատացել է արդեն ճշնամու հետ։ Ուրեմն թող գան ստեղ այդ ծառայությունը, մենք բան ենք ասում, չենք ասում։ Բայց եկեք ես մի հատ չասեցի, թե ինչ հոգեկան վիճակում են այդ երեխեքը։ Այդ երեխեքը այրում են դիակները, այդ հոտի տակ նստում հաց են ուտում, իրանք են պատմել ինձ։ Ոչ մի ռեսուրս չկա, հա, ամեն ինչ մենք 18-20 տարեկան այդ երեխեքի ուսերին է դրված, երբ այդպես է շարունակվելու է, հա, այդ երեխեքը պատերազմը անցան, այդ երեխեքը հիմա պետք է մնացած ամեն ինչ իրենք անեն, հա, մինչև, լավ, թող իրենք զինծառայությունը շարունակեն, բայց մենք պահանջում ենք, որ իրենք շարունակեն Հայաստանի Հանրապետությունում, և պատշաճ բժշկական սպասարկում ստանալուց հետո։
Ոչ մեկ չի ասում թող իրենք վերցնեն ու հետ կան հենց հիմա տուն ու նստեն տանը, որովհետև այստեղ բոլորիս երեխաները տարբեր ժամանակահատվածի զինծառայողներ են, մեկինը մի տարուց ավել է, մեկինը մի տարուց փոքր է, այդ երեխաները սարսափելի բանով են անցել եւ այդ երեխաները իրավունք ունեն վերջապես բուժվելու, նորից եմ կրկնում, եթե նրանք ոտք ու ձեռք չեն կորցրել, դա չի նշանակում, որ իրենք առողջ են, բացարձակապես իրենք առողջ չեն, իրենք առողջ չեն, հերիք չի մի բան էլ դեռ մինչև հիմա այնտեղ ոչինչով չեն ապահովվում, ամբողջ զորքը գրիպով հիվանդ է, գիտեք, բոլոր երեխաները խոսելուց հազում են, բոլորի քթերից թափում է, անգամ քթի կաթիլներ չունեն այդ երեխաները, այդ երեխեքը մենք դրսում կանգնեցինք մի ժամ, մրսեցինք, չկարողացանք, այդ երեխաները պատերազմի օրերին ամբողջ ժամանակ եղել են դրսում եւ ցերեկը եւ գիշերը քնել են դրսում, առանց այդ 600 կիլոգրամանոց չափազանցում, գիտեք, շատ ծանր սապոգները հանելու, եւ 20 օր պատերազմի ավարտից հետո իրենք նույն վիճակում շարունակում են ապրել, այսինքն ի՞նչ է դա ստացվում, որ այդ երեխաները ինչ անկա պլանտացիայի ստրուկներին այդպես չեն վերաբերվել, ոնց հիմա վերաբերվում են, ինչպես իրենք էին ասում, հերոսներին, հա, 18-ից 20 տարեկան երեխեք, որ դպրոցը ավարտը գնացել են եւ բոլոր ասում էին հերոս են, իրենք հերոս են, ի՞նչ եղավ այդ հերոսները, ի՞նչ եղան այդ հերոսները, երեք վինարցերի հարգարժան ժամկետային զինծառայողների, ողջ մնացած զինծառայողների ծնողներ, ի լրումն ձեզ հայտնում եմ, առ այսօր մեր երեխեքի կարգավիճակը պարզ չի, դա երկու հարցաբխում, պարոն վարչապետ, եթե իրանք Հայաստանի Հանրապետությունում ծնված երեխեքը, Հայաստանի քաղաքացիները պաշտպանության բանակում են, համարվում են Հայաստանի զորքեր, թե ոչ, եթե այո, ինչու են առ այսօր գտնվում Արցախի հողում, քարտեզները պարզ սահմանագրված են, կա Ադրբեջանին հանձնվելիք, Ադրբեջանին պատկանելիք եւ ռուս խաղաղապահի կողմից պահպանվող տարածք, դա առաջինը, երկրորդը, եթե մեր երեխեքը այսօր ՊՆ զորքեր են, մեր երեխեքը համարվում են ագրեսոր, որոնք գտնվում են Արցախի հողի վրա, պատասխան տալու եք, եթե Ադրբեջանը գլուխ բարձրացնի ագրեսորի դեմ, ի՞նչ է սպասվում ագրեսորին, պատասխանները գրի առեք, եկեք մեզ պատասխանելու, սպասում ենք, Ադրբեջանը իր հողի մեջ են, ծառայում մեր երեխեքը, գերի են վերցնելու, ասելու են ի՞նչ գործ ունեք մեր հողերի մեջ, ի՞նչ գործ ունեք, ի՞նչ է ամսի 30-ը երեխեքը ունեն Հայաստան, Հայաստանի բոլոր սպասելու ենք, բայց մենք պաշտպանության նախարարության հետ որևէ հույս չենք կապում, որովհետև մենք հիմա էլ գալիս ենք պաշտպանության նախարարությունից, արդեն ձեզ ասեցին փորձա, նոր ասեցին ներսում, սպասեք, ես սպասում եմ, արդեն ժամից ավել է, մենք չգիտենք, ոչ ոք չի ասում, թե երբ կգա ու ով կգա, ու ով էլ գա դրա հարցի պատասխանը չի կարողանալու բավարարել, մենք ուզում ենք, որ իմանանք հստակ է որոշումը, ոչ մի հետնահանջ չի լինելու կողմից, ոչ մի հետնահանջ, նույնիսկ ավելի մեծ քալերի ենք դիմելու, եթե այսօր հենց այս րոպեին, ես ինչ անհարգալից վերաբերմունք է, զինվորի մայրը, ծնողը, հայրը, տատիկը, պապիկը եկել է մի ժամից երկու ժամ այստեղ նստած, սպասում է, թե իրանք երբ կբարի հաճեն, իշտեն տեսնեն մեր խնդիրն ինչումն է, ես չեմ ասում, այսքան արհամարական վերաբերմունք սեփական ազգի հանդեպ, երեխաները տենց էլ ասում են, իրենք այդ վերաբերմունքը արդեն զգացել են, ամեն զանգից հետո ասում են, մեր մասին մոռացել են, չէ՞, այդտեղ արդեն մենք էլ ոչ մեկի պետք չեն, որովհետև իրենք տեսնում են այդ վերաբերմունքը, եւ հիմա մենք նույն վերաբերմունքը մեր հանդեպ, որ հետ է տեսել ենք էլ կրվող երեխեքը, որ հենց կամավոր գնացել են, մեկը իմ թորըս վիավորված եկել է, պարկել է հանրապետական հիվանդանոցում, մնացած հետագա բուժումը շարունակում է տունը, հիմա բժիշկը ասես կբերեք, որ այսքան ժամանակից հետո որ պիտի ռենգեն արվի, տարել են, որ պիտի ռենգեն անեն, ասում է պիտի վճարեն, ու ռենգեն չարեցին երեխի, ոտքը ռենգեն չարեցին, մենք ուզում ենք մի անգամ եւս հստակ ռենգեն չարեցին, մեր մնացած ամեն ինչը նրանից անցանցալ է, պահանջը միակն է եւ հստակ,
Երեխաները պիտի ժամկետային զինծառայողները, որոնք անցել են պատերազմի արհավիրքով, իրենց սերին են կրել, փխրուն սերին այդ ամբողջը, նրանք պիտի վերադարձվեն Հայաստանի Հանրապետություն։ Մինչև նոեմբերի 30-ը։ Ես շատ խնդրում եմ լրատվականներին։ Մեր ելույթները ինչը կկրճատեք, ինչը կթողնեք, այդ պահանջը թողնեք հստակ։ Մինչև նոեմբերի 30-ը պարտադիր պահանջում ենք զինվորները լինեն Հայաստանում։ Մնացած ինչը ավելորդ կհամարտկրեք, արդեն դա դուք որոշեք, բայց այդ խնդիրը պետք է առաջնահերթ լինի եւ բոլոր լրատվականները։ Մի մոռացեք, որ բոլորդ էլ երեխաներ ունեք։ Մի մոռացեք։ Բոլորս էլ երեխեք ունեք։ Ու վաղը ու մերը քեքը հանդիպեք այդ դժվարության առաջ, նոր քստալ եք ու գնանք մենք։